Ահա մի քանի հետաքրքիր փաստեր Honda ընկերության և նրա մոտոցիկլների մասին։ Ընկերության հիմնադիրը Սոիչիրո Հոնդան, Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, սկսեց փոքր շարժիչներ դնել սովորական հեծանիվների վրա։ Այդ պարզ գաղափարը դարձավ առաջին Honda մոտոցիկլների հիմքը։ Honda-ն աշխարհի ամենամեծ մոտոցիկլ արտադրողն է 1959 թվականից սկսած և վաճառել է միլիոնավոր մոտոցիկլներ ամբողջ աշխարհում։ Honda Super Cub մոդելը համարվում է պատմության մեջ ամենաշատ վաճառված տրանսպորտային միջոցը՝ 100 միլիոնից ավելի վաճառքով։ Honda-ն բազմաթիվ հաղթանակներ ունի MotoGP առաջնությունում։ Մրցարշավներում ստացած տեխնոլոգիաները հետո օգտագործվում են նաև սովորական մոտոցիկլներում։ Honda-ն արտադրում է տարբեր դասերի մոտոցիկլներ փոքր քաղաքայինից մինչև ուժեղ սպորտային մոտոցիկլներ, օրինակ Honda CBR 1000-ը։ Շատ մարդիկ ընտրում են Honda մոտոցիկլները, որովհետև դրանք հայտնի են իրենց երկարակեցությամբ և քիչ խնդիրներով։ Շատ Honda շարժիչներ կարող են աշխատել հարյուր հազարավոր կիլոմետրեր։ Ընկերությունը ստեղծել է նաև մարդանման ռոբոտ Asimo և նույնիսկ արտադրում է ինքնաթիռ Honda Jet։ Ինժեներական մտածողությունն է, հուսալիությունը և այն, որ նրանք կարողացան մոտոցիկլը հասանելի դարձնել միլիոնավոր մարդկանց համար։ Բաժանորդագրվեք և հավանեք տեսանյութը, եթե ցանկանում եք նմանատիպ ավելի շատ տեսանյութեր։